Ես ինչքան էլ բավարարված լինեմ թե չլինեմ, մենք եթե ավարտել ենք աշխատանքը, նշանակում է այս 3 ժամվա ընթացքում սպառել ենք մեր այն հարցաշարը, որի վրա բավականին տևական ժամանակ աշխատել։ Իսկ մեր պատասխանի ընթացքում ԱԱՑ ղեկավար աշխատած ինչ ԱԱՑ ղեկավարը մայիսին չէ։ Նկատի ունեմ այդ պաշտոնյան եւս հրավիրելու եք Շարամանյանը եղել է միշտ բարձրաստիճան պաշտոններում եւ Արցախի հանրապետությունը փոքր երկիրա եղել եւ այնտեղ նաեւ ամենակարևոր խորտի քարտուղարն եղել։ Ինչ տիրապետում է շատ։ Ինչ մեղավորությունը տեղի ունեցած այդ գործընթացի։ Ինչ մեղավորության մասին։ Մեղավորությունը մենք չենք որոշում։ Մենք մեղավորություն որոշելու համար չենք ստեղծում, մենք իրողությունները, երևույթները եւ դրանց դրսեւորումների հետ կապված հարցերն ենք ստանում պարզաբանումներ, իսկ վերջնական եզրակացությունը, երբ որ մենք մեր աշխատանքի հաջորդ փուլը կլինի, դեկտեմբերի 3-ին մեր իրազորությունները կավարտվեն, դա նշանակում է, որ այլևս մենք ոչ մեկին իրավասու չենք կանչելու, փաստաթղթեր ստանալու, այն ինչ որ արեցինք, արեցինք հիմա, դրա հիման վրա, որը հսկայածավալ աշխատանք, հսկայածավալ նյութեր են, տեսագրություններ են, ձայնագրություններ են, փաստաթղթեր են, դրանք վերլուծելու համար աննկարագրելի մեծ ծավալի աշխատանք է մեզ սպասվում, որովհետև գիտեք, որ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը միայն ինք ունի լիազորություն երկու ֆունկցիաները մեկտեղելու համար։ Պարոն Քոչարյան, ձեզ համար ներողությունների համոզիչ էին պարոն Շահրամանյանի բացատրությունները Արցախը լուծարելու այդ իր հրամանագիրը ստորագրելու գործում։ Մենք դրա հետ կապված բոլոր հարցերի պատասխանները ստացել ենք, համոզիչ են, թե չէ, երբ որ վերջնական եզրակացության մեջ առանձին գլխով կնկարագրվի այսօրվա մեր աշխատանքը եւս, եթե հասանելի լինի ձեզ, դուք ինքներդ կորոշեք համոզիչը թե չէ։ Պարոն Քոչարյան, պարոն Շահրամանյանը դուք իրար չեք հարգում, չեմ հասկանում, մի հատ հերթով։ Պարոն Քոչարյան, պարոն Շահրամանյանը բացատրել է, թե ինչ իրավիճակում ստանձնեց նախագահի լիազորությունները եւ իսկ դրանով բավարարված եք ինչ-որ պատասխան։ Ինչո՞ւ շատ բավարարված է։ Ես կարող եմ ասել, որ պարոն Շահրամանյանը եղել է մաքսիմալ անկեղծ։ Եվ ինձ ասեմ, մեր քնիշ հանձնաժողովում, ով որ հրավիրված է եղել, բոլորը եղել են մաքսիմալ անկեղծ։ Եվ դրանով օրինակ ես ուրախանում եմ։ Միջնորդությամբ էին դարձել նախագահ, ինչու համաձայնել այդ իրավիճակում դառնալ նախագահ։ Որոշ մարդկանց հետ հանդիպումների ընթացքում։ Ձեզ չէր դարձում հաջորդում են կանչելու։ Ինչ հարց տվեցի։ Բայց ոնց որ մենակ դու ես հարց տալի։ Կանչելու եք ղեկավարին 2020-ին Արցախի ԱԱՑ-ի ղեկավարին կանչելու եք հարցազրույցի արտազրույցի։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև Ջալալ Հարությունյանին։ Ոչ, Ջալալ Հարությունյանին սպասում եմ, եթե մինչև ամսի 3 ունենանք հնարավորություն, պարոն Հարությունյանը պատրաստակամ է գա, բայց ամսի 27-ին ենթադրում եմ մենք ունենանք հրավիրյալ, ամսի 29-ին ունենանք հրավիրյալ, ամսի 29-ի հրավիրյալը կարծում եմ ձեզ բոլորիդ գիտակրկրի։ Արցախ վերադարձի հետ կապված հարցերն ինչպես քննարկվել են։ Խոսել ենք ընդհանրապես ինչ ա եղել, պատճառները, հետևանքները, պայթյունը նույնիսկ, ամեն ինչ խոսվել է, ամեն ինչ որտեղ խոսվել է, փաստարկված են խոսել։ Այնպես չի, որ մենք պատրաստված չենք այսօրվա հանդիպմանը եւ պարոն Շահրամանյանը պատրաստ չէր այսօրվա հանդիպմանը։ Բայց Արցախի իշխանությունը գոնե ընդունում է իր մեղավորությունը այդ պայթյունի զոհերի հետ կապված, այսինքն հաշվի առնելով այն ոչ վերահսկելի իրավիճակը, որ ստացվել է։ Մենք ամենայն մանրամասնությամբ այդ դրվագը քննարկել ենք պարոն Շահրամանյանի հետ։ Եվ այդ ամենը տեղի գտնելու ձեր անպայման ու չի կարա փակնի, որովհետև մեր աշխատանք արձանագրվում է եւ նա ոչ միայն տեսագրվում է, այլ նա փաստաթղթավորվելու է եւ բացի տեսագրություններից դրվելու է նաեւ տեքստային վերցանված, հա, տարբերակը մեր զեկույցի մեջ պատկերացնում եք միայն տեքստային հատվածը, ինչ մեծ ծավալի աշխատանք։ Պարոն Քոչարյան, նաև այդ ընթացքում Արցախի տեղեկատվական շտաբին սեպտեմբերի 19-ի հայտարարություն տարածեց, որ դասաprocess-ը նորմալ շարունակվում է, նորմալ ընթացքի մեջ են, հարց սեպտեմբերի 19-ին դասաprocess-ին ասացին, որ նորմալ հունով ընթանում է, խոճապի կարիք չկա, հարցեր ուղղել եք, թե ինչու մարդկանց չեն տարանել կոնե այն հատվածներից, որտեղ կարակոսներ էին, իրավիճակը լարված էր։ Ուրեմն այնպիսի հարցեր են քննարկել, որը նույնիսկ քննարկման ենթակա չի։ Պարոն Քոչարյան, բացարձակ հանրային քննարկման ենթակա չի։ Ինչքան էլ աչից մոտենակ այդ հարցին, ձախից մոտենակ, նույնիսկ 5-րդ ալիքի եթե դա այդ հարցը պատասխան չունի։ Պարոն Քոչարյան, իսկ նախագահների հարցը եւս քննարկել եք, թե ինչ հանգամանքներով նրանք ադրբեջանցի մարամասը ձերբակալվեցին։ Մարամասը
Էլսի տեղեկատվություն միայն ունի քննիչ հանձնաժողովը, պաշտոնական եւ անկախ։ Բոլոր կոմիտեները չունեն էլսի պատասխան։ Հիմա այդ հարցերի պատասխանները քննիչ հանձնաժողովի զեկույցի հասանելի մասում լինելու են բանկության։ Քննիչ հանձնաժողովի զեկույցը շատ կարեւոր է։ Ինչու՞։ Որովհետեւ այս ամբողջի մեջ շատ կարեւոր է որակյալ նյութ ներկայացնել, թեկուզ փակ։ Մեր երկրի համար է դա։ Եվ այդ նյութը ունենալու համար մենք պետք է աշխատենք։ Հանձնաժողովը ամսի 3-ին կավարտի լիազորությունների ժամկետը կավարտի, բայց արդեն պաշտպանության ու անվտանգության հանձնաժողովը ուզի թե չուզի իր փորձագետների հետ մեկտեղ պետք է այս ամբողջ կատարած հավաքած աշխատանքը դարձնի զեկույց, որպեսզի կարողանա լիագումար նիստում, երբ որ պատրաստ լինի, ներկայացնի լիագումար նիստին, այ դրանից առաջ որոշված կլինի ինչն է փակ, ինչն է բաց, որտեղ փակն էլ բացն էլ մեծ արժեք են ներկայացնելու։ Իսկ պարզեցիքը ովը դա։ Եվ ես ասեմ, բաց մասերը ենք ունեցել, նաև գիտեք, որ եւ վարչապետը, եւ տոնոյան ունեցել են եւ բաց մաս, եւ փակ մաս, շատերին դուր են եկել, շատերին դուր չի եկել։ Իհարկե փակ մասի մեջ շատ դուք որ կայքն եք ներկայացնում։ Գիտեք, ես որ։ Ես չգիտեմ։ Ներկայացեք, ես Շահրամանյանի հետ։ Դուք որ կայքն եք ներկայացնում։ Հանդիպումը ուրիշ։ Իսկ այս հանդիպմանը եւ ժողովուրդ հերթից եթե մարդ կա, հարցող չփորձի տալ։ Իսկ այս հանդիպմանը ֆասկուն պարզեցիք, թե ով Դավիթ Բաբայանին մեքենայով ուղեկցեց Շուշի։ Շուշի չի։ Այդ դերվագը մանրամասն քննարկվել։ Քննարկվել է։ Մանրամաս։ Շուշի չեն արել, այսինքն։ Մանրամասն քննարկվում։ Զեկույցը երբ է բանն փոչան լինելու լիագումա եկող արդեն տարվա նիստերին երբ։ Ռուզաննա։ Չփազուրից է սկսելուց առաջ ես նշեցի, որ քնիչ հանձնաժողովը պաշտպանության եւ անվտանգության օշտված է սահմանադրական լիազորություններով։ Եվ որ սահմանադրական դատարանի անդամը գնում է փակ սենյակ, ոչ մեկը չի ասում, երբ դուրս կգա։ Հիմա զեկույցը պատրաստ կլինի, կարծում եմ, ողջամիտ ժամկետներում, բայց պետք է ունենա որակական բարձր ցուցանիշ։ Այս ժամանակ ազգային ժողովի նախագահին ես կդիմեմ արդեն ամսի 3-ին կամ ամսի 4-ին նամակով եւ կառաջարկեմ այն ժամկետը, որի ընթացքում քննիչ հանձնաժողովը կներկայացնի զեկույցը, կարծում եմ դա կլինի մի քանի ամիս հետո։